Քաղաքացիների ընդունելություն Լոռու մարզպետարանում մարզպետ Արթուր Նալբանդյանը լսել է 5 տասնյակ քաղաքացիների խնդիրների մասին ու փորձել լուծել դրանք կամ առաջարկել լուծման ուղիներ։ Ճապոնիայի դեսպանը Սպիտակում հյուրերն ու հյուրընկալողները ծաղիկներ են խոնարել Ճապոնիայի երկրաշարժի և ցունամիի ժամանակ զոհվածների հիշատակը հավերժացնող խաչքարի մոտ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարին Կարապետյանի կողմից այսօր սննդամթերք է հատկացվել Ստեփանավանի տարածաշրջանի գյուղական համայնքների մանկապարտեզներին։ Լոռու մարզպետարան Էրեբունի բժշկական կենտրոն համագործակցությունը շարունակվում է այս անգամ սեմինար տեղի մասնագետների համար։ Կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է օրվա շնորհավորանքը Տաշիրի քաղաքապետի կողմից օրվա հերոսուհին մեծավորուհի քույր Հակին Թամուրադյան և օրվա մարզական լուրը պայքարի մեջ էին ֆուտբոլիստները։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարի օր, բարի գալուստ մոլորակ լրատվական։ Եվ այսպես քաղաքացիների ընդունելություն Լոռու մարզպետարանում մարզպետ Արթուր Նալբանդյանը լսել է 5 տասնյակ քաղաքացիների խնդիրների մասին ու փորձել լուծել դրանք կամ առաջարկել լուծման ուղիներ։ Անահիտ Կարապետյանն է պատմում։ Վանաձորի, Գուգարքի, Թումանյանի և Ստեփանավանի տարածաշրջաններից քաղաքացիների ընդունելությանը տարաբնույթ հարցերով մարզպետին դիմեցին 5 տասնյակից ավելի քաղաքացիներ։ Դրամական օգնություն ստանալու ակնկալիքով մարզպետին դիմեց 15 քաղաքացի։ Դիմումներն ուսումնասիրելուց հետո հնարավորության դեպքում խնդրանքները կբավարարվեն։ Ինչպես նախորդ ընդունելություններին, այս անգամ էլ քիչ չէին այնպիսի քաղաքացիներ, ովքեր աշխատանքի տեղավորման խնդրով դիմեցին մարզպետին։ Մարզի ղեկավարն առաջարկեց հետևել թափուր աշխատատեղերի մրցույթներին, խոստանալով հնարավորության սահմաններում նաև օգնել այդ հարցում։ Մարզպետի միջնորդությամբ անվճար հետազոտություն անցնելու հնարավորություն կտրվի առողջապական խնդիր ունեցող երկու բնակչի՝ բնակարանային պայմանների բարելավման և կոմունալ կենցաղային բնույթի հարցերով դիմող քաղաքացիներին Նալբանդյանը ևս մեկ անգամ հորդորեց։ Նմանատիպ հարցերով պետք է դիմեն իրենց համայնքների ղեկավարներին։ Ալավերդի քաղաքի Մադան թաղամասի մի խումբ բնակիչներ մարզպետին դիմեցին թաղամասի դպրոցահասակ երեխաներին Ալավերդի քաղաքի դպրոցներ տեղափոխելու նպատակով տրանսպորտի հատկացման խնդրով։ Մարզպետը խոստացավ զբաղվել այս խնդրով ևս։ Գուգարք համայնքի էներգետիկների երրորդ փողոցի բնակիչները դարձյալ ընդունելության էին եկել։ Ինչ է սպասվում մեզ, էլի որ ինչ կարող ենք, ինչ սպասումներ ունենք, այդ հրդեհված ընտանիքներս, այդքան բանի համար եկել ենք։ Պատասխանը գոհացրեց։ Պատասխանը դե մեզ գոհացրեց այնքանը, որ ասեցին, պատասխանը ուղարկենք, ուղարկել ենք կառավարություն մեր ամեն մի գործի համար ուղարկել, այդ պարոն Նալբանդյանը նախարարություն է ուղարկել, հիմա ինքը պետք է այդ պատասխանը, որ ստանա, ուղարկի գյուղապետին, որ գյուղապետը մեզ տեղեկացնի, թե ինչ կարելի անել։ Հրդեհից տուժած ընտանիքների խնդիրը վերջնականապես կլուծվի միայն իրավապահների քննության ավարտից հետո, նշեց մարզի ղեկավարը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ճապոնիայի դեսպանը Սպիտակում հյուրերն ու հյուրընկալողները ծաղիկներ են խոնարել Ճապոնիայի երկրաշարժի և ցունամիի ժամանակ զոհվածների հիշատակը հավերժացնող խաչքարի մոտ։ Վաչե Մատինյանն է ներկայացնում։ Ունեցավ աշխարհի ամենաուժեղ երկրաշարժերից մեկը, որն իր ուժգնությամբ աշխարհում չորրորդն էր։ Երկրաշարժին հաջորդեցին ցունամին և ուժգին ցնցումները, որոնք շաբաթներ շարունակ աուսարսափի մեջ էին պահում մարդկանց։ 15,894 մարդ զոհվեց, 2,562 մարդ անհայտ կորավ։ Աղետը վերապրածներին օգնության ձեռք մեկնեց նաև հայ ժողովուրդը, աղետից արդեն անցել է 5 տարի։ Ճապոնիայի ժողովուրդը, տեղական իշխանությունները և կառավարությունը միասնական ուժերով կատարում են վերականգնողական աշխատանքներ։ Գրեթե ավարտին են հասցվել ճանապարհային ու երկաթուղային ենթակառուցվածքների վերականգնողական աշխատանքները։ Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Էյջի Տագուչին աղետալի լուրը իմացավ Սպիտակում, քաղաքում էր 88-ի երկրաշարժի վնասները վերացնելու ուղղությամբ իրականացվող ծրագրի շրջանակներում։ Լոռու մարզային փրկարարական վարչության Սպիտակի հրշեջ փրկարարական ջոկատի հրամանատար Սերոբ Գաբրելյանի մտահաղացմամբ 2012 թվականի մայիսին Սպիտակում 1988 թվականի երկրաշարժի զոհերի հիշատակին տեղադրված խաչքարի կողքին կանգնեցվեց Ճապոնիայի երկրաշարժի անմեղ զոհերի հիշատակին նվիրված խաչքար։ Գաբրելյանը նշում է, որ միտքն առաջացել է Ճապոնիայում գործողման ժամանակ, այնտեղ տեսնելով ավերիչ երկրաշարժի հետևանքները, հիշելով Սպիտակի երկրաշարժը, վերադառնում է հայրենիք, որտեղ իր ջոկատի հետ միասին կանգնեցնում են խաչքարը։
մեջ մեծ տպավորություն էր տվել։ Ես դրա համար ցանկացա, որ Հայաստան հասնելուն պես իմ մոտ այդ ժամանակ մտահղացում առաջացա, որպեսի ուշակար տեղադրեմ ի պատիվ զոհվածների հիշատակին։ Յուրաքանչյուր տարի Ճապոնիայի երկրաշարժյան մեղ զոհերի հիշատակը հարգելու են գալիս ինչպես փրկարարներ, հասարակ քաղաքացիներ, այնպես էլ Հայաստանում Ճապոնիայի դեսպան Էյջի Տագուչին իջ տիկնոջ հետ։ 2016-ին հերթական այցելության ժամանակ ևս Տագուչին շնորհակալություն հայտնեց Հայաստանի կառավարությանը, առաքելական եկեղեցուն և հայ ժողովրդին երկրաշարժի ժամանակ Ճապոնիային բազմակողմանի աջակցություն ցուցաբերելու համար։ Հարգելի նկնա ներկանար, շատ շնորհակալություն, որ այսօր մեզ հետ եք։ Մենք երբեք չենք մոռանա հայոց առաքելական եկեղեցու կողմից աղետի զոհերի հիշատակին մատուցված պատարագը և աղոթքը։ Չենք մոռանա այդ առիթով նախագահ Սերժ Սարգսյանի այցը Ճապոնիա և հատկապես աղետի ստուժած շրջաններ, երկրաշարժի ստուժածներին քաջալերելու նպատակով։ Ներկաները հարգելով Ճապոնիայի երկրաշարժի զոհերի հիշատակը, ծաղիկներ խոնարհեցին նաև Սպիտակի երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված խաչքարի մոտ։ Էջի Տագուչին այցելեց նաև Սպիտակի երրորդ ավագ դպրոց, որտեղ Ճապոնիայի հովանավորությամբ ամրացման ու վերանորոգման աշխատանքներ են իրականացվել։ Եվ Ճապոնիան, և Հայաստանը պայքարել են նման աղետի դեմ, ինչպիսին է երկրաշարժը և ոչ միայն։ 1988 կամ 2011 թվականները պատմության մեջ են թե Հայաստանի, թե Ճապոնիայի համար։ Այդ արհավիրքի հետ նրանք հանդիպել են ամբողջ պատմության ընթացքում։ Ամեն անգամ նորանոր դասեր են քաղել և ավելի են կատարելագործվել այն գործում, որ ավելի լավ պայքարեն այդ աղետի հետևանքները վերացնելու ուղղությամբ, ինչպես նաև ունեցած փորձով կիսվեն հարևան երկրների հետ։ Տագուչին նշեց, որ Ճապոնիան ցանկանում է զարգացնել Հայաստանի հետ համագործակցությունը աղետների ռիսկի նվազեցման ուղղությամբ, որպեսզի ապագայում հնարավոր երկրաշարժերի ժամանակ կարողանան փրկել հնարավորինս շատ մարդկային կյանքեր։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Սպիտակ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից այսօր սննդամթերք է հատկացվել Ստեփանավանի տարածաշրջանի գյուղական համայնքների մանկապարտեզներին։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Գյուղակարակ, Գյարգյար, Կուրտան, Հոպարծի, Վարդաբլուր, Լեջան, Ակարակ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի օգնական Աղասի Հովանիսյանը ներկայացնում է այն համայնքների ցանկը, որոնց նախադպրոցական ուսումնական հաստատությունները այսօր սննդամթերք ստացան պատգամավորի կողմից։ Բացի 9 համայնքի մանկապարտեզները, 32-րդ ընդրատարածքի համայնքներում շարունակվում է սննդամթերքի բաշխումը, նաև բնակիչների շրջանում։ Գործընթացը Տաշիի տարածաշրջանում ամբողջությամբ ավարտված է, Ստեփանավանում ևս հիմա հերթը տարածաշրջանի համայնքներինն է։ Սա առաջին անգամ չէ, պարբերաբար Ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարեն Կարապետյանը այսպիսի օգնություններ տրամադրում է և ազգաբնակչությանը, և մեր կրթական օջախներին։ Իրականում դրա կարիքը շատ ունեն այս պայն, հատկապես գյուղական շրջաններում գառնան գլուխ, այսպես ասած, բերք դեռ, քանի դեռ բերք չեն իրացրել, եկամուտներ չունեն, այսպիսի ուրեմն ակցիաների կարիք շատ են զգում մեր ազգաբնակչությունը։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի Տաշիրի գրասենյակից տեղեկացնում են, որ սննդամթերքի բաշխումը մարտի 12-ին կմեկնարկի Սվերդլով և Ուռուտ համայնքներում, այլ համայնքներում սննդամթերքի բաշխման մասին Ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Առողջապահական լուր լոռու մարզպետարան Էրեբունի բժշկական կենտրոն համագործակցությունը շարունակվում է այս անգամ սեմինար տեղի մասնագետների համար։ Մանրամասները տեսանյութում։ Լոռու մարզի և Էրեբունի բժշկական կենտրոնի միջև կնքված հուշագրի շրջանակներում հերթական անգամ մայրաքաղաքից ժամանած բժիշկները եղան մարզ կենտրոն Վանաձորում, կազմակերպվել էր սեմինար լոռեցի մասնագետների մասնակցությամբ։
Յուրաքանչյուր տարին մի քանի անգամ կազմակերպում են սեմինարներ, սեմինարները վերաբերում են տվյալ տարբեր ոլորտների ակտուալ խնդիրներին, նորություններին, փորձի փոխանակում է համարվում, այսինքն գիտական նորությունները եւ բավարման մեթոդները, որոնք որ նորություն են համարվում եւ այսօր աշխարհում ընդունված են։ Մարզի առողջապահական ոլորտի գլխավոր մասնագետի խոսքով սա մեր բժիշկների համար համարվելու է նաեւ վերապատրաստման քվոտա, որը տալիս է նաեւ լուրջ առավելություններ եւ փոխհամագործակցությունը տանում նոր մակարդակի։ Ծրված սկլերոս, ախտորոշումը, բուժման ժամանակակից մոտեցումները, կաթվածների սուրբուլի վարման, կաթվածի կանխարգելիչ վիրահատություններ, քնային ու ողնաշարային զարկերակների վրա եւ այլն։ Այսպիսի թեմատիկայով էր անցնում սեմինարը, ինչ վերաբերում է ընտրվող թեմաներին, Լամբարյանի խոսքով այն ընտրվում է ըստ պահանջարկի։ Ինչ պահանջարկով, ինչ խնդիրներով, որ մեզ դիմում են բժիշկները, որտեղ որ նորություններ են լինում եւ նաեւ թե բժշկական հաստատությունը, Երևանի բժշկական կենտրոնը ինչ նորություններ են կուտակվել, ինչ թեմաների շուրջ կարելի է խոսել։ Իսկ համագործակցության շրջանակներում քաղաքացիների ընդունելության հետ կապված որոշակի վերապահումներ են արվել, արդյունավետությունը բարձրացնելու համար որոշվում է մոդել, հետագայում կորոշվի նաև ընդունելության օրը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա արտակարգ դեպքերի մասին 911-ի այսօրվա օրագրում ներկայացնում է Անի Հարությունյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք 911 հրահանգիչ Անդրանիկ Գասպարյանի հետ։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում գրանցվել է մոտ 100 հեռախոսազանգ, որոնք հիմնականում եղել են տեղեկատվական բնույթի, սպասարկել են երկու հրդեհ, մեկը Տաշիի տարածաշրջանում, մյուսը Սպիտակ քաղաքի գերեզմանոցում, վարվել է հիմնականում 4 խոտածածկույթ։ Իսկ եղանակի մասին ինչ կասեք։ Եղանակը հիմնականում սպասվում է Ջերմաստանի անկում, հնարավոր է նաև տեղումներ։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Հիմա մարզական լուր, այսօր պայքարի մեջ էին ֆուտբոլիստները, մանրամասները տեսանյութում։ Մարզկենտրոնում ավարտվեց ֆուտբոլի քաղաքային առաջնությունը, մասնակից 9 թիմերից 2-ը ֆուտբոլի մարզադպրոցի, իսկ մնացած 7-ը քաղաքի դպրոցների հավաքականներն էին։ Մինչև 16 տարեկան պատանիների շրջանում ֆուտբոլային առաջնության անցկացումը հատուկ նպատակի հետապնդում։ Առաջիկայում քաղաքը կունենա ֆուտբոլի ակադեմիա եւ այս տարիքից պատանիների մեջ սպորտի եւ հատկապես ֆուտբոլի հանդեպ սերը եւ հետաքրքրվածությունը մեծացնելը շատ կարեւոր է, նշեց քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի գլխավոր մասնագետ Սամվել Սաֆարյանը, հավելելով, որ առանց լուրջ վնասվածքների 10-օրյա ֆուտբոլային առաջնություն անցկացումը նելը թերևս ամենակարևորն է։ Կարելի ասել, որ մրցաշարը անցավ, ամենակարևորը ամփորձանք, առանց վնասվածքի, առանց որևէ սպորտային վնասվածքների, որը դա համար առաջի երբահն է, որ պետք մրցումներ անցկացնել, այդքան էլ հեշտ բան չի 10-11 օր անցկացնել եւ ոչ մի երեխայի վնասված չի լինի։ Փառք Աստծո, դա ի կատարվեց։ Եզրափակչում հայտնված երկու թիմերի մարզիչը Ռազմիկ Խազարյանը, ով արդեն 4 տասնյակ տարի է ինչ զբաղվում է մարզչի պատասխանատու աշխատանքով, նշեց, որ արդյունքի հասնելու համար կանոնավոր մարզումներ եւ անշահախնդիր վերաբերմունք է պահանջում մարզչի աշխատանքը։ Հատուկ կանոններն են, որ միշտ սիստեմատիկ, ոնց ասած, անշահախնդիր հանուն քաղաքի, հանուն ազգի այսքան տարիներ մարզում են, խնդիրը դրա մեջ է։ Մեզ նվիրումով հասկանալով, որ մեր քաղաքին պետք է։ Եզրափակի ճանցած ֆուտբոլի մարզադպրոցի թիմը հաղթեց երկրորդ տեղում թողնելով 13-րդ դպրոցի թիմին։ Ֆուտբոլի դպրոցի համար 1 թիմը մարզիչ Ռազմիկ Ղազարյան եւ Վարուժան Մոստանյան։ Միջավայրին մոտենա։ Պաշտոնական պարգևատրմանը հաջորդեց ավանդական դարձած հատուկ անվանակարգերում պարգևատրումը, որի նպատակը պատանի ֆուտբոլիստերին ոգևորելն ու ուղղորդելն է նորանոր հաղթանակների։ Առաջիկայում տեղի կունենա Հայաստանի Հանրապետության պատանիների ֆուտբոլի առաջնությունը, որին մասնակցություն կունենա նաև Վանաձորի պատանիների ֆուտբոլի թիմը։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հիմա ամենասպասվածը Մոլորակի հավելվածում կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է։ Օրվա շնորհավորանքը Տաշիրի քաղաքապետ Էդգար Աշակյանի կողմից, օրվա հերոսուհին մեծավորուհի քույր Հակին Թամուրադյան։ Ամենը տեսանյութում։ Դեռևս վաղնջական ժամանակներից Հայաստան աշխարհում կինը եւ մայրությունը համարվել են պաշտամունքի առարկա, իսկ մայրության, պոտղաբերության եւ արգասավորության աստվածուհի Անահիտը համարվել ոսկե ծղի, ոսկե մատն եւ սնուցող մայր։ Մարտի 8-ից մինչեւ Տիրամոր աղետման տոնի միամսյակը մեր երկրում կանանց մեծարելու եւ սրբազան մայրությանը տուրք տալու եւս մեկ առիթ է։
սիրելի կանայք եւ աղջիկներ, սրտան շնորհավորում եմ կանանց միջազգային եւ մայրության ու գեղեցկության տոների արթիվ, թող որ ձեզ ուղեկցեն ժպիտն ու մշտական բարձր տրամադրությունը։ Մաղթում եմ ձեզ քաջ առողջություն, կանացի մեծ երջանկություն, անանց հմայք ու գեղեցկություն, ընտանեկան օջախի սեր ու ջերմություն, բարեկեցություն, խաղաղ երկինք, համբերատարություն եւ անփորձանք օրեր։ Թանկագին մայրեր, քույրեր, կարնանային այս գեղեցիկ տոնի արթիվ ցանկանում եմ ձեզ ավելի մեծ ակտիվություն եւ կարողությունների ներդրում ի նպաստ մեր երկրի զարգացման ու բարգավաճման։ Որպեսզի արիաբար հաղթահարեք ձեզ բաժին ընկած բոլոր դժվարությունները եւ որպես ազգի պահպանման եւ հարատեւման կարեւոր նեցուկ մեծացնեք եւ դաստիարակեք արժանավոր զավակներ, քանզի ձեր տեղն ու դերը մեր հասարակության մեջ անգնահատելի են։ Կրկին անգամ շնորհավորում եմ ձեզ կանանց պայծառ տոների արթիվ։ Միշտ հպարտ ու գեղեցիկ եղեք։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյան։ Սեր, հոգատարություն, ջերմություն, աստծո ներկայություն ու օրհնություն, ահա ամենը, որ միանգամից նկատելի է Տիրամայր Հայաստան դաստիարակության կենտրոն հիմնադրամի Տաշիրի կենտրոնում։ Այստեղ մոտ 3 տասնյակ փոքրիկ է հաճախում, որոնց համար ստեղծված են բոլոր պայմանները, որպեսզի նրանք հոգևոր դաստիարակություն, մայրական ջերմություն ու սեր ստանան։ Կենտրոնը գործում է 1994 թվականից, 1993 թվականի նոտարությունից փափագած հայրենիքը եկած մեծավորուհի քույր Հակին Թամուրադյանը աշխատում է այստեղ։ Ծնունդով Լիբանանից է, պատմում է, որ շատ դժվար տարիներ է ունեցել, իսկ հոգևոր դաստիարակություն ստացել է մորից այն ժամանակ, երբ մարմնավոր հացի խնդիր կար, մայրը փոքրիկներին կերակրել է հոգևոր սնունդով։ Փոքրիկ գլուխը մոր ծնկին, այսպես է ունկնդրել մոր հաղոտքներն ու հոգևոր երգերը, որոնք հայ մայրը այնքան սիրով ու կարիքով է արտաբերել, որ երեխաների սրտի մեջ արմատացել է ու դարձել կյանքի ուղեգից։ Մենք բոլորս ամեն մեկս, որ ընտրել ենք մեր ճանապարհը, մեր ուղին կյանքի, դա ծառայել է Աստծուն նախ, ծառայել է մեկս մյուսին։ Իհարկե ավելի, պիտի ասեմ, դժվարին է և շատ համով հաճելի մի քիչ գերադաս կյանք է մեր այս նվիրումի կյանքը։ Հատուկից ձայն է, հատուկից կանչ է Աստծուց, մենք անարժանաբար, Աստված մեզ կանչել է, առանց հասկանալու կարող է այդ վարգյանը, այդ ռոբեն կամ այդ դարին, ես օրինակի համար 7 տարեկան էի, փոջուրիկ աղջնակը, ինչ կհասկնայի արդյոք կյանքից, կարող է եւ ոչ մի բան։ Իմ այդ անմեղությանս մեջ մեկ-մեկ հիշում եմ, ասում եմ, վայ, ոչ մի բան չէի հասկանում, բայց բնական է մեծանալուց այդ կոչումը իմ մեջ ավելի աջեցավ, ավելի արմատացավ, եւ ես արդեն վերջնական որոշումից հետո 16 տարեկան էի, 17-ին մեկնեցի հրոմ մեր կենտրոնը Մայրդուն, եւ այդտեղ արդեն ընդգրկեց այս նվիրումի կյանքը։ Հայրենիքը շատ է սիրում, երևի այնպես, ինչպես բոլոր սփյուռքահայերը, չէ, մի փոքր ավելի շատ։ Իսկ ինչ է հայրենիքը։ Հարցի պատասխանը միայն երևակայության մեջ կար, երբ եկավ Հայաստան, կյանքը փոխվեց։ Փոխվեցին գույներն ու ապրումները, փոխվեց ամեն բան, երանելի մի բան է հայրենիքում լինելը, ասում է քույր Հակինթան, եւ առավել երանելի է Աստծուն ծառայելը, այն էլ սիրելի հողում, ուր ասես ամեն բան օրհնված է, լծված սիրով։ Քույր Հակինթայի հետ հարցազրույցի ընթացքում տեղեկացնում ենք, որ իր մասին տեսանյութ պիտի պատրաստենք, եւ ցանկանում ենք իմանալ, թե ինչի մասին կցանկանար կինը, որպեսզի ավելի շատ խոսեինք։ Հարցին մեծավորուհին առանց երկար մտածելու է պատասխանում. Երբ որ մեր ընտանուրը եւ վարչությունը որոշեն, որ քրոջը առաքելավայրը պիտի տեղափոխվի, չեն հարցներ քրոջ, ուղղակի նամակ կուղարկեմ, որ օրինակի համար քույր Հակինթա աշխատել է այսքան տարի հայրենիքում կամ ասինչ տեղը, հիմի մենք վարչությունը որոշել է, դու պետք է տեղափոխվիս, ասենք, Ամերիկա, ասինչ դպրոցը աշխատելու։ Իսկ ես պիտի ասեի, որ ինձ հարցրեք, քույր Հակինթա, ուզում ես հայրենիքից հեռանալ և սփյուռք գնալ աշխատիլ։ Եվ ոչ, ես չեմ ուզում հայրենիքից հեռանալ, որովհետև մանկուց
հայրենիք, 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 Հայաստան, հայրենիք, ավելի Հայաստան բառը չէ հայրենիքը, ի՞նչ է հայրենիքը, մենք չգիտեինք հայրենիքը ի՞նչ է, ուրեմն ես պիտի ուզենայի, որ երբեք չհեռանամ այր հայրենիքից, հակառակ որ, եթե իմ ընդհանուր սպարչությունը ինձ հրամայի, որ չէ, պետք է քնած աշխատելու Բերութ, ասինչ դպրոցը, կամ Սիրիա, կամ Ֆրանսա, կամ Եգիպտոս, այն երկիրները, որ դպրոցներ ունենք, ես որպես կրոնավորուհի և իմ հնազանդության ուխտս պահելու համար, հարկելու համար, պետք է քնամ, բայց պիտի չպապակեի, որ քնամ, անշուշտ սերս միշտ մայր հայրենիքից ներս է, անգախ որ վայրում, որ գողմը աշխատիմ հայրենիքից ներս, գիտեմ, որ իմ մայր հողն է, իմ արևն է, իմ ամեն ինչն է մայր հայրենիքը, դրա համար երբեք պիտի չուզենայի, որ հայրենիքից դուրս աշխատիմ։ Ես ոչ ընդունել, ոչ էլ տարագիր, ունեմ հանգրվան, ունեմ օթևան, ազատ հայրենիք, երջանիկ երկիր, երջանիկ, երջանիկ երկիր, բարով արագիր, բարի արագիր, արագիր դարնան, արագիր ամրան, իմ տնոտ ապրիր, բախտի արագի, բույն հյուսիր ծարի, բադու կատարի։ Երազում եմ մնալ հայրենիքու մահակ ու իրհակին թայ գլխավոր փափագը, մնացած աստծո օգնությամբ, առաջնորդությամբ ու շնորհքով, ասում եմ մեծավորուհին, հետո լսում ենք նրա շնորհավորանքի խոսքը ուղղված հայ մայրերին։ Իմ հայ ազգի, իմ միակ համով ազգի, բոլոր մայրերին, Սպյուռքից Արցախ, Արցախի Ճավախ, Ճավախից մայր հայրենիք, բոլոր մայրերին տալիս եմ իմ հոգուց փխած սերը, իմ հոգուց փխած, իմ հավատքից, որ իմ մայրը մորս ծնգների վրա եմ սովորել, մեծացել, այդ հավատքից փխած, այդ ջերմ քաղցր աղոթքները, ես նվիրում եմ բոլոր իմ հայ ազգի մայրերին, սերը, ժպիտը, և ասում եմ նրանց մայրեր, թուք շարունակեք բազմացնել մեր հայ ազգի զավակները, բազմացնել մեր հայ ազգը, շատանա մեր հայ ազգը, ուժեղանա, հբարդ մնանք մենք միշտ մեր հայ մայրերով, ես համբուրում եմ մեր բոլոր մայրերին իմ աղոթքներով, և դալիս եմ իրենց այն, ասեմ, գաչալերանքը, այն շնորքը, այն սերն ու գուրքուրանքը, որը պիտի փոխանցե, պիտի դա իմ խնդրանքներով, իմ աղոթքներով Աստված, թող մեր հայ ազգը, թող մեր հայ կինը, մեր հայ կանայք միշտ վեհ մնան, միշտ հբարդ մնան, միշտ զորանան, ուժեղանան, մաղթում եմ ես ամենայն փարիք մեր հայ կանանց։ Հիմա անդրադարձ առաքելությանը Տրոյա կրեդոյի նախաձեռնության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի շարունակվում է կանանց միամսյակը, որի շրջանակներում քույր հակին թան հյուրընկալել է Դիաննա Մարտիրոսյանին։ Վերջինս նախ շնորհավորում է մեծավորուհուն, ապա առաջարկում խաղարկել նվերը։ Քույր հակին թան ընդունում է առաջարկը, նրան բաժին է հասնում Արայի խանութ սրահի կողմից պատրաստված նվերը, թեյնիկ։ Կենտրոնին այն հաստատ պետք կգա, ասում է մեծավորուհին։ Վաղ առավոտ իսկ կամ այսօր երեկոյան մեր փոքրիկ նվերը անպայման կօգտագործենք։ Շնորհավորանքներից հետո քույր հակին թան առաջարկում է շրջել կենտրոնի հյուրընկալ հարկի տակ։ Նա նախ ցույց է տալիս մասունք Հիսուսի խաչից, ապա այն ամենն ինչը շրջապատում է այստեղ թե իրենց, թե կենտրոնի շահառուներին։ Մեծավորուհին նաև նվեր է հանձնում հյուրին, ընտրելով ամենասիրելի ծաղիկը, որը Սուրբ Սարգիս է կոչվում։ Քույր հակին թան ասում է, որ այս ծաղիկը իր կողմից առանձնահատուկ ուշադրություն է ստանում, որովհետև Սարգիս է եղել նաև մեծավորուհու հոր անունը։ Վերջինս նվերը հանձնում է հույսով, որ նույն քնքշությամբ կխնամվի ծաղիկը։ Հրաժեշտից առաջ էլ քույր հակին թան նշում է, որ այս հարկի տակ դռները միշտ բաց են, առիթ լինելու թե չլինելու դեպքում։
Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 4-րդ օրը, առջևում է եւս 26 օր ու նույնքան անակնկալ։ Կրկին համեցեք, սպասում ենք ձեզ։ Այսքան այս թողարկման համար շարունակեք դիտել Fortuna, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։